Բացում ենք, կոչում ենք, սենց էլի ամեն մեկս, դե չգտանք, շատերն են գրել, Անջան, լոս որ գաս, արա մերը քունեմ լավ ա, ինչ ա եղել, շատ է սիրուն ա, բայց իս մազերի հետ նույն գույնն ա, բռնում ա։ Հունքերդ, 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 քունիկ հունքերդ ասելով։ Ինչ ա եղել արա հունքերիս, հա՞։ Աչքերիս մեջ նայելով վախենում եք, մեջս լույս եք տենում, հա հունքերիս եք կենտրոնանում, հա հունքերս եք ինձի բան անում, որ ես վատ զգամ, նեղանամ, սրտիս մոտիկ ընդունեմ, ժաշտամ ձեր վրան։ Իմ հունքերը շատ լավն ա։ Պապաս իրա ձեռքերով ա գծել, սեռի գույնի։ Պապայիս մազերը խաժ էր, սեռի ու սպիտակ։ Տղուս մազերի գույնն ա հունքերս։ Դուրս գալիս ա, դուրը չի գալի, արի պուցս կեր, բոզի վաստակ։ Գանդոն, գյոթ, ծծող երկու երեսանի հունքերիս վրա է խոսում։ Էս էլ ով որ խոսացել է, անձամբ իրան, ով ես, ինչ ես, պցիս չի է, number one հունքերիս վրա խոսացող մոտիկ ընկերուհիս Շնորհը, Շնորհ ջան, բարև։ Հունքերդ, աղջի, հունքերդ, բա, Շնորհ ջան, քեզնից շատ բան եմ սովորել, շատ։ Շնորհը իմ կողքի իրոք, իրան եք ասեմ, իրա իրեն, ես ինքը չիմ նեղանում ինձանից։ Շնորհ ջան, լավ գիտես քրոջդ Անահիտին, էլ ռայմ չեմ անում, ազիզ, հիմա քեզ կասեմ, էսի Շնորհին ա խոսքս, եթե գիտեմ լսում ես։ Ստե չես, երբեք, երբեք թույլ չես տա դու քեզի, երբեք, ես էդի հարգում եմ, դու քոն ունես։